Քանի որ ուղեղը ի վիճակի չէ ուշադրություն դարձնել ամեն ինչի, ոչ հետաքրքիր, ձանձրալի կամ ոչ էմոցիոնալ դասերը պարզապես չեն հիշվում։ Լարի Էլիսոն։ Ժամանակակից աշխարհում ամենուրեք կարևորվում է կրթական գործընթացի մարդասիրական պահանջը։ Եվ ի հայտ եկած մի շարք համընդհանուր հիմնախնդիրներ լուծելու տեսանկյունից ավելի ու ավելի է կարևորվում հասարակագիտություն ուսանելու անհրաժեշտությունը հանրակրթական դպրոցում։ Հասարակագիտությունը, իր մեջ ներառելով գիտելիքներ մի շարք կարևորագույն բնագավառներից, օժտված է վիթխարի կրթական ներուժով, քանի որ այն հիմնական առարկան է, որ ձևավորում է մարդու աշխարհայացքը, մտածելակերպը, արժեհամակարգը։ Հասարակագիտության ուսուցումը ապագա քաղաքացուն հնարավորություն է տալիս իր առջև ծառանալիք խնդիրների պատասխանը որոնել, ոչ թե տարերայնորեն, տեղեկատվական հեղեղի ճնշման ազդեցությամբ, այլ օգտագործելով այն բոլոր հմտությունները, գիտելիքները և արժեքային մոտեցումները, որ նրա սեփականություն են դառնալու դպրոցական նստարանից։ Հասարակագիտության նյութը, սակայն, որքան հետաքրքիր, նույնքան և դժվար է, և ուսուցիչների խնդիրը այն մատչելի դարձնելն է։ Այդ խնդիրներն էին օրերս քննարկում արցախցի ուսուցիչներն ու բունս կրթական ծրագրի հեղինակները։ Տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացումը մեզ հնարավորություն է ընձեռում կրթությունը նորովի կազմակերպելու և ուսուցիչներին լրացուցիչ գործիքներ տալու առումով։ Եվ նաև հայտնի է, որ այսօրվա երեխաները ավելի սիրում են սովորել էկրաններից, ինչ-որ վիդեոներ նայելով, տեսանյութեր։ Դրա համար մենք որոշեցինք, որ փորձենք ստեղծել հասարակագիտության դասեր էլեկտրոնային հարթակում, և նաև մի կարևոր գործոն էլ հաշվի առանք, որ հաճախ մեր ուսուցիչները ասում են, որ այդ դասերը, որոնք դասագրքերում ներկայացված են, շատ բարդ են, գրված են այնպիսի մարդկանց կողմից, ովքեր դպրոցը չգիտեն, դպրոցում չեն աշխատել, մենք որոշեցինք մրցույթ հայտարարել և ընտրել ուսուցիչներ, ովքեր իրենք կգրեին այդ դասերը և կվարեին։ Այսինքն սա այն առաջի դեպքերից մեկն է, որտեղ դասը գրել է ուսուցիչը, դասը վարում է ուսուցիչը, այսինքն մարդ, ով դասարանում աշխատել է և շատ լավ հասկանում է, թե ինչ բառեր, ինչ նախադասություններ պետք է ասի, որ երեխայի համար ավելի պարզ լինի։ Այդ առումով սա շատ հետաքրքիր հնարավորություն է, որ մենք տվեցինք և հպարտենք, որովհետև իսկապես ուզում ենք, որ ուսուցիչները իրենց ավելի լավ զգան, ոչ միայն պարզապես դաս վարեն, փակ դասարանում, այլ նաև դաս գրեն, ինչու՞ չէ, նաև հայտնի դառնան, որտեղ այս տեսանյութերը նայում են հարյուրավոր մարդիկ և ուսուցիչների համար նաև ճանաչելի լինելու հնարավորություն է։ Մեզ համար կարևոր է, որպեսզի անկախ նրանից մարդ որտեղ է ապրում, ինչ տարածքում, ինչ գյուղում, ինչ սոցիալական պայմաններում, ինքը հավասար հնարավորություն ունի որակյալ կրթություն ստանալ, որտեղ մենք գիտենք, որ այս պայդրությամբ և Հայաստանում, և Արցախում ևս տարբեր գյուղերում տարբեր առարկաներից չկան ուսուցիչներ, կամ տարբեր ուսուցիչներ փոխարինում են տարբեր առարկաների գծով։ Այդ իմաստով մենք փորձել ենք ստեղծել բավական որակյալ կոնտենտ, դեռ սկսել ենք հասարակագիտություն առարկայից, 7-8, 11-ը կա, 10-րդը կլինի, և փորձել ենք այլ առարկաներ ձևս, սկսել օնլայն հարթակ, որոնք կարող են մարդիկ, ովքեր բարեկամներ ունեն գոնե Ռուսաստանում և Skype-ով իրենց հետ կապ են հաստատում, այսինքն իրենք նաև հնարավորություն ունեն բունիս ԵՄԿ միջոցով ստանալ այդ կրթությունը, մասնակցել դասընթացին, գրանցվել, հա, մասնակցել դասընթացին, հանձնել քննություններ, ստանալ սերտիֆիկատ և մասնակցել նաև վերջում փոքր գրանտային ծրագրի երեխաները 8-րդ դասարանին իրենց Բաքու, դպրոցում, փողոցում, ինչ որ գործ, ինչ որ լավ բան անելու համար, նաև ցույց տալու համար, որ իրենց գիտելիքը նաև արժեք ունի և կարող են եկավ ստանալ և ինչ որ դրական բան անել իրենց համայնքի համար։ Մյուս գործոնը այստեղ այն էր, որ հասարակագիտություն առարկայի հետ կապված որոշակի փոփոխություններ կան, սահմանադրական փոփոխություններ են եղել, հիմա ֆինանսական կրթությունն է նախատեսվում ներառել հասարակագիտության մեջ, և նաև ինչ-որ իմաստով մեդիա գրագիտությունը մենք շատ կարևորեցինք, որովհետև այսօրվա երեխաները շատ ինտենսիվ ձևով օգտվում են հեռուստատեսությունից, ինտերնետից, սոցիալական ցանցերից, այսինքն մեդիայի սպառողներ են, և որպեսզի այդ մեդիայի սպառումը լինի արդյունավետ, մենք ուզում ենք, որ իրենք գրագետ լինեն։ Չէ, մեդիա գրագիտությունը 21-րդ դարի ամենակարևոր հմտություններից մեկն է։ Եթե դուք մեդիան խելացի ձևով չօգտագործեցիք, դա շատ վատ է անդրադառնալու ձեր վրա։ Դրա համար նաև 3 դաս ենք
նկարահանել մեդիա գրագիտության մասին։ Այս կայքը ստեղծվել է, որպեսզի հնարավորինս բարելավի հանրակրթության որակը ու հնարավորություն տա բոլորին ներգրավված լինել որակյան կրթական պրոցեսի մեջ։ Քննարկման ընթացքում բազմաթիվ խնդիրներ շոշափվեցին։ Կապված նյութի ծավալի, դասագրքերի ակադեմիական լեզվի, նաև թեմաների և աշակերտների տարիքային անհամապատասխանության հետ։ Խնդիրներ, որ լուծման կարիք ունեն։ Սակայն ամենամեծ խնդիրը դպրոցականի մոտ հետաքրքրություն առաջացնելն է։ Ինչ անենք, որպեսզի ավելի հետաքրքիր դառնա, ամենակարևոր խնդիրը պետք է գրավենք երեխայի ուշադրությունը, որովհետև մեր յուրաքանչյուրս մեր օրինակով կարող ենք ասել, չէ՞, ինչը մեր համար գրավիչ է, մեր ուշք ու միտքը տալիս ենք դրան։ Հիմա եթե դասը հետաքրքիր լինի, նյութը, վիդեոն, տեքստը հետաքրքիր լինեն, եւ այստեղ ես նաեւ համաձայն եմ այն տեսակետի հետ, որ մեր դասագրքերի լեզուն էլ պետք է փոխենք, դարձնենք ավելի հետաքրքիր, լավ պատմություններ դնենք, իրականության հետ կապ տանք։ Եթե այդ հետաքրքիր նյութերը լինեն, ուսուցիչը լինի հետաքրքիր մարդ, իսկ որպեսզի լինի հետաքրքիր մարդ, իհարկե ուսուցիչը նախ եւ առաջ պետք է գնահատվի, ուսուցիչին պետք է արժևորեն, հա, տեղ տան, ուսուցիչը նաեւ ինքը պետք է իր վրա աշխատի, որտեւ այսօր միջազգային կրթական օրակարգում կա կրթություն ամբողջ կյանքի ընթացքում գաղափարը։ Բունս կրթական ծրագրի հեղինակները էլեկտրոնային դասերի միջոցով ձգտում են լուծել առկա խնդիրների մի մասը։ Նյութը մատուցվում է հնարավորինս պարզ և մատչելի ձևով։ Այն կարող է լավագույնս ծառայել որպես հավելյալ նյութ և օգտակար լինել հատկապես խելացի, բայց ծույլի աշակերտներին։ Տեսեք, այսօր երեխաներին այդքան հետաքրքիր չէ, որ դասի ժամին ուսուցիչը նյութ փոխանցի, որտեվ ես կարող եմ այդ նյութին ծանոթանալ վիդեոների միջոցով, գրքերի միջոցով, այսօր գիտելիքի դեֆիցիտ չկա։ Գիտելիք լիքն է, ամենուր է եւ անվճար է նաեւ։ Դե ուրիշ բանի դեֆիցիտ կա, դեֆիցիտ երեխաներին ոգևորելու, ուղղորդելու, աշխատացնելու եւ կարծում եմ, որ այս ծրագիրը կարող է նպաստել այդ խնդիրների լուծմանը։ Սակայն ուսուցիչները մտավախություն հայտնեցին, որ այս հարթակը գալիս է իրենց փոխարինելու։ Ուզում եմ պաշտոնապես հայտարել, որ գիտական հայտնի հետազոտություններ են անցկացվել եւ դրանք ասում են, որ ուսուցչի աշխատանքը ապագայում չի վերանալու։ Այսինքն փոխվելու է բնույթը, ուսուցչի աշխատանքը չի վերանալու, ինչի որտեղ միշտ մարդ-մարդ հարաբերությունը մնալու է կարևոր եւ հատկապես երեխայի համար։ Եթե երեխաները միայն ռոբոտների ու արհեստական ինտելեկտի հետ շփվեն, իրենք չեն կարող մարդ դառնալ։ Դրա համար ծնողների դերը կարևոր է, ուսուցիչների դերը կարևոր է։ Որևէ վտանգ, որ տեղեկատվական տեխնոլոգիաները դուրս կմղեն ուսուցիչներին կամ դարձնեն գործազուրկ, հաստատ չկա։ Այլ վտանգ կա, եթե մենք երեխաների հետ չաշխատենք նոր տեխնոլոգիաներով, իրենք մեզանից շատ բան չեն սովորի, մեր դասերը կլինեն ձևական, անարդյունք, դրա համար մենք պետք է փորձենք այս տեղեկատվական տեխնոլոգիաները, նույն վիդեոներ, բաներ, հարթ, ինչ-որ on-line քննարկումներ բերել, դասերի մեջ ներառել։ Եվ նաև սա հեշտացնում է, տեսեք, նյութի փոխանցումը հեշտացնում է։ Բայց ուսուցիչը ինքը կարող է իրավիճակից ելնելով որոշել, ինչպես ինքը օգտագործի այս նյութը։ Այսօր մենք եկել ենք միջոցառման հասարակագիտության դասընթացի կազմակերպման վերաբերյալ բոնուս կազմակերպիչ կողմից կազմակերպելի դասընթացների վիդեոֆիլմերի դիտարկման ու մտքերի փոխանակության։ Այն միտքը, որոնք առաջարկում են կազմակերպության ներկայացուցիչները, երիտասարդ դարական երևույթ է, և այն մեծապես կնպաստի թե աշակերտների և թե ուսուցիչների դասապատրաստման պրոցեսին, կհեշտացնի գործը, եթե իհարկե այդ կայքը օգտագործվի ըստ իր նպատակի։
մենք հաշվարկեցինք մեր ռեսուրսները, ինչով կարող ենք սկսել որակյալ, որտեվ ինքը առաջինն է, եւ պետք է փորձես մաքսիմում որակյալ անել, թեև մենք ինքներս սովորում ենք, հետեւաբար ընթերությունները, որոնք նկատել ենք այս դասընթացների ընթացքում, այս դասընթացներին փորձում ենք չլինի, բայց մեր ռեսուրսները հաշվարկեցինք նաեւ, այսինքն մենք որ ոլորտից կարող ենք սկսել, որ կլինի որոշակի որակից բարձր որակի կոնտենտ, հետեւաբար այդ երկուսը համադրելով հասկացանք, որ հասարակագիտությունը այդ հատման կետնա, որի միջոցով կարող ենք սկսել, բայց այնպեսա, որ նախատեսում ենք նաև այլ առարկաներ։ Այս պայդրությամբ նաև բնագիտական առարկաների մասով ենք մտածում եւ խոսում եւ խորհրդակցում եւ փորձում իրականացնել եւ այլ հումանիտար առարկաներ, օրինակ գրականություն, ենթադրում ենք պատմություն, չնայած այդ ավելի բարդ process է, հա, բայց փորձում ենք տեսնենք ոնց կստացվի, նաև տեսնենք թե ինչ խնդիրներ կա։ Այսպես ասած, հասարակագիտության առարկաները նաև մեզ թույլ կտան հասկանալ այն թույլ կետերը, որ կա մեր հարթակում իրան բարելավելու նպատակով, եւ այն process-ի մեջ, որ մենք ոնց ենք սարքում կրթական ծրագրերը, այդ իմաստով, հետեւաբար տեսնենք ընթացքի մեջ ենք, բայց կոնտենտի որակի իմաստով այն ինչ որ մենք այսօր ներկայացնում ենք, վստահաբար շատ լավ որակի է, եւ վստահաբար այն ուսուցիչները, որոնք խոսում են հասարակագիտության 8-րդ դասարան օրինակ ծրագրով, դասընթացով, իրանք լավագույն ուսուցիչներից են Հայաստանում։ Կայքը դյուրին է օգտագործման մեջ եւ կարող է իսկապես օգնել եւ ուսուցիչներին, եւ աշակերտներին, եւ ինչու ոչ, նաեւ ծնողներին, որտեւ երբեք ուշ չէ լրացնել գիտելիքի պակասը։ Ինչպես պնդում են մասնագետները, դա օգտակար է ոչ միայն կյանքի, այլ նաեւ առողջության համար։